Այժմ գուզեմ հրավիրել հոյեչթայի անդամ Serob Abrahamian, որ հայերենով խոսքը փոխանցե։ Սիրելի հայ ժողովուրդ, այսօր հավաքված ենք այստեղ, որպեսզի նշենք հայոց ցեղասպանության 99-ամյակը։ 1.5 միլիոն։ 1.5 միլիոն մարդ սպանեցին։ 100,000 ներով հայեր իրանց պատմական հողերից, ուր ապրել էինք հազարավոր տարիներ դուրս հանեցին։ Այդ հայերը հիմա մենք ենք։ Մենք նույն հայերը չենք, որ հազարավոր որբ տղա ու աղջիկ ունենք որբանոցներու մեջ ցեղասպանությունից հետո Թուրքիայի պատճառից։ Նույն ժողովուրդը չենք, որ հարմարությունները չունենք, որ ուսում ստանանք։ Այսօր 99 տարի հետո ավելի ուժեղ, ավելի զարգացած ազգ ենք։ 99 տարի առաջ ցեղասպանության ժամանակ եւ ցեղասպանությունից հետո աշխարհի երկիրները հայերուն նայում էին եւ ասում էին, որ խեղճ եւ մեղք ժողովուրդ ենք։ Մենք էլ այդ մեղք, այդ խեղճ ժողովուրդը չենք։ Հիմա Թուրքիան մեզի նայում է եւ մեզանից վախենում է։ Թուրքիայի կառավարությունը միլիոններով փող է ծախսում ամեն տարի մեր հայ դատի դեմ պայքարելու համար։ Եվ այո, կարող է փողը այսօր կարող է մեզ ախտի, բայց այն օրը կգա, որ մեր քաղաքական ուժը ավելի զորավոր է, քան Թուրքի դոլարը։ Բարակ Օբամա, դու միայն մեզ չես խաբում, այլ դու ինքզինքդ։ Քո սուտ խոսալը մեզի շատ չի զարմացնում, բայց դու պիտի ոչ թե միայն վատ զգաս, այլ ամաչես, որ դու ներկայացնում ես Ամերիկայի Միացյալ Նահանգներին, այն երկիրը, որ պետք է կանգնի ճշմարտության համար, այն երկիրը, որ պետք է քարոզի մարդկային իրավունքների համար, այն երկիրը, որ պետք է կանգնի արդարության համար։ Բայց ոչ, դու կնախընտրես, որ կանգնես այն կառավարության հետ, ով որ իրենց ժողովրդին զրկում են YouTube-ից և Twitter-ից, դու կայնում ես այն կառավարության հետ, ով բանտարկում է մարդկանց, երբ խոսում են հայոց ցեղասպանության մասին, դու Բարակ Օբամա կայնել ես հակառակ այն գաղափարներին, ուր որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ պետք է կայնի։ Obama, keep your promise! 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 Այսօր Սփյուռքի մեջ եւ Հայաստանի մեջ երիտասարդությունը ոտքի է կայնել։ Ոտքի է կայնել ոչ թե միայն սովորական թշնամիներու դիմաց, բայց արդարությունի դիմաց են։ Երկու շաբաթ առաջ հազարավոր երիտասարդներ Երևանի հրապարակում ցույց են անում նոր կենթաթոշակի դիմաց։ Երիտասարդները երկրի տեր են կայնում եւ միայն իրենց կամքով եւ միայն իրենց քրտիկով պիտի կերտեն մեր հայրենիքը։ Մեկ շաբաթ առաջ Ֆրանսիայի հայ երիտասարդաց դաշնակցությունը
նոր սերունդը Փարիզում Շանզելիզեի փողոցի վրա Թուրքիայի դեսպանատան մշակութային գրասենյակի դիմաց նստացույց կազմակերպեց։ Կարմիրներ թափեցին գրասենյակի պատերի վրա, խորհրդանշելու արյունը, որ Թուրքիո ձեռքերի վրա է մինչև այսօր։ 7 հայ երիտասարդ ձերբակալվել։ Պայքար մինչև վերջ, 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 Անցյալ ամիս երկուշաբթի գիշեր մարտ 24-ին Արևմտյան Ամերիկայի հայ երիտասարդաց դաշնակցությունը լուր ստացավ Սուրիայեն։ Լուր ստացավ, որ ինչ տեղի է ունեցել Քեսաբի մեջ։ 3 գիշերվա ընթացքում հայ ժողովրդին հավաքեցիք և ցույց կազմակերպեցիք այս նույն շենքի դիմաց։ Բայց մեկ ցույց վայելիք չէ։ Ընկերներով միասին որոշեցիք, որ Save Քեսաբ ծրագիրը կազմակերպենք, որ ցույց տանք ամբողջ աշխարհին ինչ է տեղի ունենում Քեսաբի և ամբողջ Սուրիայի մեջ։ Ժամանակը եկավ աշխատելու և մեր երիտասարդները լուր տվեցին աշխարհի 4 կողմերը, որ Save Քեսաբ ծրագիր պիտի տեղի ունենա և բոլոր երիտասարդական միությունները և ուրիշ զանազան հայկական կազմակերպությունները մեր հետ իբրև մեկ ձայն, իբրև մեկ փռունցք, իբրև մեկ հայ ուժ սոցիալ մեդիայի ճամփայով լուրատարածում սկսեցինք և լուրը հասավ 60 միլիոն ժողովրդի։ Save Քեսաբ ծրագիրը խորհրդանշեց մեր հայ ազգի հավաքական ուժը։ Պետք է արթնանք, այսօր 101 ձևով հնարավորություն ունենք, որ օգնենք մեր հայրենիքին։ Բախտավոր ենք, որ այսօր մենք մեր ազատ և անկախ Հայաստանը ունենք։ Հայ ժողովուրդ, հայ երիտասարդներ, թե մենք ինչքան եք ցանկանում պայքարել, ինչքան քրտիկ եք պատրաստ թափելու, պատրաստ եք բարձր ուսում ստանալու, պատրաստ եք ձերբակալվելու, պատրաստ եք կռվելու, պատրաստ եք ձեր կյանքը նվիրելու հայազգին։ Եթե պատրաստ լինեք միասնաբար աշխատելու մեր հայ տանի համար, մեր պայքարի համար, մեր հայ ազգի համար, իմացեք, ոչ մեկ չի կարա մեր դեմ կայնի։ Մենք Սարդարապատի ժողովուրդն ենք, մենք Արցախի ազատագրական պայքարի ժողովուրդն ենք, մենք ցեղասպանություն անցած և դիմացած ժողովուրդն ենք և մենք պիտի լինենք այն ժողովուրդը, որ երագույնը ետ տելի Մասիսի գագաթին։ Now we would like to invite AYF member Sanan Shirinian to pass along the English message. April 24, 1915 was not the first day of the Armenian genocide. 1.5 million of our murdered ancestors were not the only ones to fall victim to Turkish inhumanity. The Turkish agenda of Armenian decimation is not neatly categorized between the years of 1915 to 1923, because for centuries before then, the oppression, persecution, and the politics of Armenian annihilation had taken shape in the Ottoman Empire. Well before the night of April 24, 1915,
when 200 of our intellectuals were rounded up and killed, many of our leaders had for years before then been rounded up and killed. Kidnappings and rape of Armenian women, forced assimilation and enslavement, looting and excessive taxation, deliberate disarmament and violent attacks were almost daily occurrences in our people's lives under the Ottoman Empire in the 17th, 18th, and 19th centuries. But only a few years after the Hamidian massacres, when 300,000 of our people were butchered, and only a few years after the Adana massacres, when 30,000 of our people were butchered, and just as our national reawakening, our strength and our courage was proving to be too big a threat, was when they carried out the most cowardly act of all. A merciless execution that forced us off the lands that we had cultivated and we had cared for. It was not relocation, it was deportation. It was not an unfortunate result of war, it was a premeditated plan of action. And the facts are proven over and over again that Turkey is guilty of genocide! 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 The Turkish agenda to rid the world of our people is evident from the inception of the Ottoman Empire to the establishment of the Turkish Republic, and it continues until this very day. It continues through a systematic denial of history for which millions of dollars are spent on lobbying efforts worldwide. It continues through blockaded borders to the east and west. It continues through the assassination of Hrant Dink. It continues through the imprisonment of any journalist daring to write about the Armenian genocide in Turkey. It continues through the Sumgait and Baku massacres because a peaceful and democratic process of self-determination was out of the question. It continues through constant ceasefire violations across the Karabakh border at innocent civilians in nearby villages. It continues through the incessant military threats of Azerbaijan. It continues through the recognition of Ramil Safarov as a national hero for axing to death Gurgen Margaryan. It continues through the ironic decision to name countless schools and countless churches after Talat Pasha, who was the mastermind of the Armenian genocide. And it continues through the attack on Kesab 1 month ago, carried out by rebels escorted across the Turkish border by Turkish authorities, resulting in yet another displacement of our people. Askan Charik Temoranak! It's pathetic and sickening that a defining trait of Turkish existence is the incessant pursuit of Armenian extermination. It is pathetic and sickening that a defining trait of Turkish culture is an impulse to destroy. Let this be a warning to all of humanity. The dangers posed by the Republic of Turkey is a threat to our global existence as a civilized people. Genocide and the denial of genocide is a crime against the human race, and each and every one of us must hold the perpetrators accountable. Turkey must pay! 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 Turkey will pay! Turkey must pay! Only a few days after the attack on Kesab, a video was released of the families who took refuge in a church in Latakya. This video was of over a dozen children in the courtyard of that church, holding hands in a traditional shurchbar, singing, dancing, laughing as their parents cheered them on. At the end of their dance, they started to chant, "We will return to Kesab, we will return to Kesab." This is the spirit of the Armenian people, a spirit of survival, a culture of courage and continual rebirth. Because those children are right. We will return to Kesab, and we will return to Ani, and we will return to Mush, and we will return to Van, and to Gadaran. And after centuries of a relentless desire to destruct and destroy us, why shouldn't we be overcome with pride? We have not only withstood the brutality of mass
not trapped in a genocidal history. Our tireless demands for reparations and recognition are only one part of the massive responsibility that comes with being Armenian. We are all here today because we are invested in making our people strong. We are invested in making our independent country strong so that nobody dare mess with us again. We do not have the luxury of being regular passive members of a nation. Each and every one of us needs to be fighters, needs to be soldiers of justice. So don't tell us we sound too idealistic. It's not our job to be level-headed. It's our job to be revolutionaries. Why? Because we belong to the Armenian nation. It's our job to live up to Mezan Dikran, to Vatan Mamikonian, to Shirinian, to Siamanto, to Sose. We didn't lose our lands. We didn't lose millions from future generations. They were taken from us. So we are angry, we are truthful, therefore we are unstoppable. So Mr. Consul General, you can tell your government in Ankara that he can stop trying to bring us down, because for